խնդրեմ, հեսա ես լույս տամ, դուք էլ լուսավորեք մեզ, էլի, այդ մեր լույսով, կողքի։ Հեսա, ահա։ Այսպես բան արեք, որ լույս լինի։ Ահա։ Սիրելի բարեկամներ, մենք այս պահին գտնվում ենք Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի խորանի առջև։ Այսօր մամուլում տեղեկություններ տարածվեցին, որ պատրաստվում է վեհարանի գրոհը հրոսակների կողմից, որոնք պատրաստվում են պղծել Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի վեհարանը և փորձել այնտեղից դուրս բերել Վեհափառ Հայրապետին և Մայր Աթոռի միաբաններին։ Մենք, որպես պատասխանատու քաղաքացիներ և Հայ Առաքելական Եկեղեցու հոտի հավատարիմ զավակներ, առաջի կանչով եկել ենք Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին, որպեսզի մեր ներկայությամբ թույլ չտանք այստեղ որևէ սադրանք տեղի ունենա։ Մենք պատրաստ ենք այստեղ հերթապահել, որպեսզի որևէ մի հրոսակ, որևէ մի հրոսակախումբ, որևէ մի սադրիչ չկարողանա փորձել ներթափանցել Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի տարածքը և չկարողանա որևէ կերպ փորձել պղծել մեր սրբությունները։ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը մեր բոլորի սրբությունն է, մեր համազգային սրբությունն է, մեր 1700 տարիների քրիստոնեական կյանքի վկան և առավատչյան է։ Եվ մենք այստեղ ենք որպես այդ ամեն ինչի ժառանգորդներ, որպես այդ ամեն ինչի հետևորդներ, որպես այդ ամեն ինչի նվիրյալ զավակներ, պաշտպանելու մեր ժառանգությունը, անազգ, անհայրենիք, անաստված, անուղեղ հրոսակների սադրանքներից։ Մենք ինքներս ոչ մեկի սադրանքին տուրք չենք տա, ինքներս որևէ սադրանք անելու մտադրություն չունենք, մենք այստեղ խոնարհաբար կիրականացնենք մեր ծառայությունը, որպեսզի պաշտպանենք մեր սրբությունները։ Մենք հույս ունենք, որ որևէ սադրիչ այստեղ չի հայտնվի, որևէ սադրիչ այստեղ չի հայտնվի, կգիտակցի, որ սա միայն իրենց համար կարող է կործանարար հետևանքներ ունենա, մասնավորապես նաև օրենքի առաջ։ Եվ հույս ունենք, որ այս գիշերը խաղաղ կանցնի, աղոթեք բոլորիս համար, որպեսզի այս գիշերը խաղաղ անցնի և որպեսզի որևէ սադրիչ այստեղ չհայտնվի և չփորձի տիրանալ մեր սրբություններին։ Աստված բոլորին պահապան, Աստված պահապան մեր մայր եկեղեցուն։ Ցտեսություն ձեզ, մնում ենք կապի մեջ։